Դրեին, չէ՞, այդ ընդհանում այդ process-ի հետ կապված նախ արդյունքների մասին եւ երկրորդ ինչ սպասել այսօր իրավական համակարգից այս հարցերի առնչությամբ։ Շնորհակալություն նախ բոլոր հրատվամիջոցներին, շնորհակալություն իրենց ուշադրության համար։ Ճիշտն ասած, անձնական թեմաներով խոսելու ցանկությունը իմ մոտ միշտ բացակայում է, բայց հարցը անպատասխան չթողնելու համար ասեմ, ես առաջինն էի, որ ազատվեցի աշխատանքից։ Ես վստահաբար պնդում եմ, թող բոլորն էլ արձանագրեն, որ եթե մի գործընթացի հիմքում իրավունքը ընկած չի, ուրեմն դա քաղաքական հետապնդում է։ Ինչա նշանակում դասախոսին ազատել ժամկետը լրանալու հիմքով։ Աշխատանքային ես ուզում եմ մի քիչ իրավաբանորեն խոսել, էլի, որովհետև այդտեղ շատ գրագետ մարդիկ քաղաքագիտական գնահատականներ տվեցին։ Բան, ես զուտ իրավաբանորեն անդրադառնամ։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի համաձայն, մասնավորապես 95-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, թույլատրվում է կնքել ժամկետային պայմանագիր, եթե տվյալ աշխատանքը գործատուի համար կրում է ժամանակավոր բնույթ։ Արդյոք դասախոսի աշխատանքը պետական համալսարանի կամ այլ բուի համար ժամանակավոր բնույթ ունի։ Դասախոսը պարկետ չի գա, ինչա գա, ամառը պարկետանի հելնի է դա։ Հասկանում եք։ Այսինքն, սա լրի բաց այդ օրենքի խախտում է։ Բացի այդ, լավ, ենթադրենք եւ կան, ասենք, կրճատումներ։ Գործատուն պարտավոր է ղեկավարվել մի շարք պահանջներով եւ ներպետական օրենսդրության եւ միջազգային իրավական ակտերի։ Մասնավորապես Հայաստանը մասնակցում է տնտեսական, սոցիալական եւ մշակութային իրավունքների մասին 1966 թվականի միջազգային դաշնագրին, որի 7-րդ կետի 5-րդ ենթակետը հստակ ամրագրում է, որ անդամ պետությունները պարտավոր են ապահովել աշխատողի առաջ խաղացումը ըստ մասնագիտական որակի։ Իսկ այսօր այստեղ հավաքված իմ բոլոր գործընկերները, բոլորն են համարսանի կյանքում, չնայած իրենց երիտասարդ տարիքին, մեծ ներդրում ունեցած մարդիկ են, եւ այսօր նրանց փոխարեն աշխատանքի են ընդունում կամ նրանց ժամերը տալիս են դասախոսներին, ովքեր խաբար էլ չեն ինչի համար են գալի, առավոտ ու ուղեղին պրոգրաման տալիս են, Ալեք Մանուկյան 1, չէ՞, եթե չեմ սխալվում, ու գալիս են։ Գալիս են պարապ ինքնահիացմամբ զբաղվելու։ Հասկանում եք, այդ արդարության սկզբունքը պետք է պահել։ Եվ բացի այդ, մենք ունենք կրթության մասին օրենք, դեռևս 99 թվականի ապրիլի 14-ի օրենքը, որի 4-րդ հոդվածը հստակ ամրագրում է, որ պետք է ապահովել կրթական քաղաքականության մեջ կրթության առաջացինք զարգացումը պետական անվտանգության համար։ Այսինքն, ես ուզում եմ, որ մենք բոլորս արձանագրենք, որ կրթության ոլորտը դա ազգային անվտանգության ոլորտի մի կարևոր բաղադրիչ է։ Եվ եթե կրթության ոլորտում պետք է տես ցախողումներ թույլ տան, քաղաքական նկատառումներով մարդկանց հետապնդել, աշխատանքից ազատեն, սա ազգային անվտանգության սպառնալիք է։ Դրա համար ուզում եմ ազգային անվտանգության շենքն մեր դեմնա իրանց ուշադրությունը հրավիրեմ։ Գիտեմ, որ հիմա նայում են, ուսումնասիրում են, հետևում են։ Եվ էլի չեմ ուզում շատ օրենսդրական ակտեր թվարկել ձեր համբերությունը չչարաշահելու համար, եւ ամենաառաջինը մեր սահմանադրությունը, որը մեր երկրի հիմնական օրենքն է։ Սահմանադրության 86-րդ հոդվածի 2-րդ կետը հստակ նշում է, թե կրթական քաղաքականությունը, զբաղվածության քաղաքականությունը ինչ ուղղությամբ պետք է գնա, ասում են խթանել արդյունավետ զբաղվածությունը եւ աշխատանքի բարելավումը։ Սա է արդյունավետ զբաղվածությունը, որ ասենք այդտեղ երիտասարդ մարդիկ կան, որոնք 20 տարուց ավել աշխատանքային փորձ ունեն, իրենց կյանքը մաշել են համալսարանում, այս սիրուն գեղեցիկ հպարտ շենքում, եւ այսօր այդ մարդիկ զրկվում են դասաժամերից, զրկվում են առարկաներից, ընդ որում ասեմ ձեզ, սրանք բոլորը իրավական գնահատականի են արժանանալու։ Ինչու? Որովհետև այս համալսարանի ռեկտորն է, թող լսի հիմա ինչ եմ ասում, դե բնական է, լսում է, որովհետև ձևական ձևակերպումներ են տալիս, առարկայի անվանման մեջ մի բառ փոխում են, ու հետ ասում են, «Էլեն առարկան չկա»։ Այս առարկան արդեն ուրիշը, եւ տալիս են մի դասախոսի, որը այդ առարկայի հետ այնքան կապ ունի, ինչքան ես հավայան կազիների։ Լավ, դուքի վերջով վիճարկեցիք այս ձեր։ Ես առաջին հատյանում դատը շահել եմ, ամբողջությամբ բավարարվել են իմ պահանջները։ Վերակազմնվելու է բաժին։ Գիտեք, ինչ անկեղծ ասած, մտնորդը այնպեսին է, որ չեմ էլ ուզում գալ, բայց ստեղ խնդիրը սկզբունքային բնույթ ունի։ Ես իմ առաջ նպատակ եմ դրել որպես աշխատանքային իրավունքի մասնագետ, որտեղ ես 27 տարի դասավանդել եմ աշխատանքային իրավունք, այդ գծով Հայաստանում միակ դոցենտն եմ, երկու դասագրքերի միազդա հեղինակ,
Եվ այսօր ես հիմա անուններ չեմ ուզում տալ, դուք շատ լավ ցանկության դեպքում կարող եք պարզել, թե ովքեր են իմ փոխարեն առարկան դասավանդող։ Իմ նպատակը այն է, որ Հայաստանում ոչ մի մարդ առանց օրինական հիմքի, այսինքն ավելի ստույգ քաղաքական շարժառիթներով աշխատանքից չազատվի։ Ընդ որում մենք այն մասնագետներն ենք, որ մենք լսարանում քաղաքական գործունեությամբ չենք զբաղվում։ Ես կյանքում լսարանում քարոշ չեմ արել, ընդր ինքս լինելով քաղաքական նախկինում, քաղաքական կուսակցության անդամ, լինելով նախարար, լինելով պատգամավոր, ես կյանքում իմ քաղաքական գործունեության ընթացքում լսարանում չեմ ասել, սրան ընտրեք, այսինքն մենք լսարանում քաղաքական գործունեություն չենք իրականացնում, մենք իրականացնում ենք բացառապես մասնագիտական գործունեություն, եւ մասնագետին լսարանից վտարել, նրա փոխարեն բերել մի կիսագրագետ երկոտանու, սա չի բխում ամենաառաջինը ուսանողների շահերից։ Ինչու? Որովհետև կրթական գործընթացի թիվ 1 շահառուն ուսանողներն են։ Շնորհակալություն։